2025 թվականի նոյեմբերի 6-ին Pan Armenian TV-ի էկրաններին է գալու «Հարսնացորի լեգենդ» սերիալի 50-րդ մասը, որը խոստանում է լինել ոչ միայն հուզիչ, այլև խորհրդանշական։ Արպին, ով մեծացել է լեգենդար Հարսնացորի մոտ, մանկուց հավատացել է, որ սերը կարող է հաղթել ամեն բան։ Այս սերիայում նրա և Հայկի հարաբերությունները կանգնում են նոր փորձության առաջ, բացահայտելով անցյալի գաղտնիքներ, որոնք կապում են իրականությունը և հնագույն լեգենդը։ Սերիալի հեղինակները կրկին կարողացել են միավորել հայկական լեռների առասպելական շունչը և ժամանակակից զգացմունքային դրաման։ Դիտողը կարծես զգում է այն նույն հովը, որ մեկ անգամ փրկել էր հին ժամանակների հարսնացուին։ Արպին, ինչպես այդ աղջիկը լեգենդից, կանգնած է իր ճակատագրի եզրին, ընտրելով սերը, չնայած բոլոր խոչընդոտներին։ 50-րդ սերիան խոստանում է լինել բեկումնային։ Հայկը վերջապես կատարում է քայլ, որը փոխելու է ոչ միայն իր, այլև Արպիի կյանքը։ Հիշողությունները, ցավն ու հույսը միահյուսվում են դրամատիկ ավարտի մեջ, որտեղ առասպելը դառնում է իրականություն։ «Հարսնացորի լեգենդը» շարունակում է ապացուցել, որ իսկական սերը ժամանակ ու սահմաններ չի ճանաչում, և ճակատագիրը միշտ կանգնում է նրանց կողքին, ովքեր համարձակվում են պայքարել իրենց սրտի համար։